Երեք շաբթի հայտնաբերվել է Ադրբեջանի վերջին հարձակումից հետո անհետ կորած համարվող շարքային զինծառայող Սամվել Անթանյանը։ Տեղեկությունը հայտնել է Պաշտպանության նախարարությունը։ Սամվելի առողջական վիճակը բավարար է։ Նրա հորեղբայրը հայլուրին պատմել է, որ տղան թևի բեկորային վիրավորումով 3 երեկոյան կարողացել է հասնել Սյունիքի հայկական դիրքեր, մենակ է եղել։ Ժամկետային զինծառայողը ներքին հանդի դիրքերում էր, երբ սկսվել էին երրորդ ռազմական գործողությունները։ Նրա հետ կապը կորել էր սեպտեմբերի 15-ին։